Ռուս-ուկրաինական ռազմաճակատում հարաբերական հավասարակշռություն է։ Կողմերից ոչ մեկը դեռևս չի կարողանում հասնել վճռորոշ առաջխաղացման։ Ամենաթեժ բախումները Դոնեցկի ուղղությամբ են, որտեղ ռուսական ուժերը փորձում են առաջ շարժվել առանձին հատվածներում։ Ըստ պաշտոնական հաղորդագրության, այսօր Դոնեցկի մարզում ևս երկու բնակավայր է անցել ռուսների վերահսկողության տակ։ Միևնույն ժամանակ ուկրաինական բանակը հակագրոհներ է անում հատկապես հարավային ուղղությամբ, Զապորոժիեի շրջանում։ Ռազմական գործողությունները հիմնականում դիրքային են, ճակատային գիծը գրեթե չի փոխվում։ Առաջխաղացումները չափվում են տասնյակ կամ հարյուրավոր մետրերով։ Տարբեր գնահատականներով Կիևն անձնակազմի պակաս ունի, Մոսկվան երկարատև պատերազմ վարելու լոգիստիկ եւ մատակարարման բարդություններ։ Միաժամանակ շարունակվում են հարվածները թիկունքային ենթակառուցվածքների վրա։ Եվ ռուսները, եւ ուկրաինացիները ակտիվ կիրառում են հրթիռներ ու դրոններ, թիրախավորելով ռազմական եւ էներգետիկ օբյեկտներ, ինչը բարդացնում է մատակարարումը եւ մեծացնում ավերածությունները։ Խարկովում ռուսական հարձակումների հետևանքով առնվազն 1 զոհ եւ մի քանի վիրավորներ կան։ Տուժածներ կան նաեւ Օդեսայում։ Լվովի մարզում ենթակառուցվածքներ են վնասվել։ Ուկրաինան ավելի է ինտենսիվացրել դրոնային գրոհները, հատկապես Մոսկվայի ուղղությամբ։ Մարտական գործողությունները հնարավոր է ակտիվանան առաջիկա ամիսներին։ Ռազմական փորձագետները ներկայիս վիճակը բնութագրում են որպես մաշեցման պատերազմ, որտեղ արդյունքը կախված է ոչ միայն ռազմաճակատից, այլև տնտեսական, տեխնոլոգիական եւ քաղաքական գործոններից։ Այս պահին սակայն քաղաքական գործոնները իշահ հակամարտող կողմերի չեն, բանակցային գործընթացում դադար է։ Такая ситуативная пауза. Դա իրավիճակի դադար է, հասկանալի պատճառներով։ Հենց բոլոր կողմերի հետ, առաջին հերթին մեր ամերիկյան միջնորդների հետ ժամանակացույցը համաձայնեցվի, В первую очередь графики наших американских посредников. եւ նրանք կարողանան ավելի մեծ ուշադրություն դարձնել ուկրաինական գործերին, հուսանք այդ ժամանակ կկարողանանք անցկացնել բանակցությունների հերթական ռաունդը։ Пауза будет прервана, и мы сможем провести очередной раунд трехсторонних переговоров. Կրեմլը հայտնել է, որ Ուկրաինայի հետ աշխատանքը կշարունակի միայն գերիների եւ զոհված զինծառայողների մարմինների փոխանակման հարցով։ Ծովինար Վարխուդարյան, Անի Խանդիլյան, Հայլուր։